հարգային։ Ուրիշ բան չէ, հարգային կա երկրում։ Մենք ուզում ենք մեզ հաստատագրված թիվ վերջացնենք, մեզ հանգիստ թողեն։ Մենք ձեր ոչ մի գործը չենք խառնում, միայն թողեն հանգիստ մենք ապրենք։ Ու մեկ դիմել գրավոր ինչ-որ բան ունեք, թե ուղղակի եկեք ամեն։ Բոլորս դիմել ենք, հլա տեսնենք հիմա տենանք ով է գալիս։ Ինչ-որ գրավոր ունեք ձեր։ Չէ, գրավոր ոչ մի բան չունենք։ Պատես չի միաժողովի, գրավոր գրեք, կետերով ինչ եք ուզում։ Հիմա բան չենք ուզում, մեզ հանգիստ թողեք։ Թողեք, ձեր գործերին մենք չենք խառնում, ինչ ուզում եք են արեք, ինչ քաղաքականությամբ զբաղվեք, մեզ թողեք հանգիստ։ Հանգիստ ենք թողնում, բայց ես հարկանի աշխատող չեմ, հասկանում եմ։ Հասկանում եմ, ես քեզ շատ լավ եմ ճանաչում։ Բայց ուզում եմ ուղղակի օգնեմ ձեզ, եթե դուք պահանջներ ունեք, գրավոր գրեք, որտակ թեկուս ինձ, թեկուս Մելքումյանին, չգիտեմ ով։ Գրավոր, որ մենք իմանանք, ասեմ, եւ Եման, եւ մեր ծերանուն ինչա ջան։ Աղվանան։ Աղվան ջան, ես չեմ կարող գնալ ասել, այս մարդիկ ասում են, որ հարգից ով։ Որտե՞ղ են ասում։ Մենք ասում ենք, հարգից մենք չենք խուսափում։ Հասկացա։ Որևիցե մեկը չի խուսափում։ Մենք խնդրում ենք հաստատագրված թիվ դնեք, որ նորից վրա, որ մենք պարտավոր ենք, ոնց բոլորը մենք են նույնպես աշխատենք, եւ մեր հարգը տանք, եւ մեզի կարնանք, մեր գույքը։ Բայց դուք չի աշխատել, ոչ աշխատել։ Այո, այո, միշտ ենք որոշեցիք, որ դե հիմա արդեն այս մի երկու շաբաթը մեզի արդեն էլ հարգայինը ուդում է, մեզ էլ ժամանակ չկա, չեն տալիս որ ժամանակ։ Շատ լավ, իմ խնդրանքը ձեզ հետ եկյալն է, գրավոր գրել։ Մարգարիտ Եսայան 09142352, գրավոր, ես չեմ կարող գնալ ասել աղվանը եւ մյուսները հավաքել, ասել եմ հանգիստ։ Ես պիտի գնամ ասեմ, ինչ են ուզում այդ մարդիկ, հետո դուք հարգայինին չեմ կարող ասել, ազատեք այս մարդկանց։ Ոչ, մենք չենք ասում։ Դուք պահանջ ունեք, այդ պահանջը գրավոր գրեք տվեք։ Տիկին Եսայան, արդեն երկար ժամանակ է ինչ բողոքում են առետրական, ես առաջի բողոքի ակցիա չի, դուք եղեք։ Չէ, ես առաջին անգամ եմ տեսա։ Մի քանի ամիս առաջ եմ դրա համար եմ ասում, ցանկացած բողոք կարող է իրավական ուժ ունենալ եւ լուծում ստանալ, եթե կոնկրետ պատգամավորը կոնկրետ ես գրավոր իմանամ ես մարդիկ ինչ են ուզում, որ ըստ այդմ գնամ լուծումներ տամ, թե չէ այսպես տպավորություն այն է, որ կառավարությունը ամեն ձեւով բյուջե ա ուզում լցնի, ամեն ձեւով ու սխալած է տպավորությունը, կառավարությունը այո նաեւ բյուջե դասնի, բայց ամեն ձեւով չէ, բայց ամեն ձեւով չէ, որ մեզ հանգիստ պատրաստ եմ ես մարդկանց օգնել, բայց միゃ թղթի վրա ունենամ, չեմ կարող ասել աղվանը եւ մյուսները խնդրում էին, որ իրենց հանգիստ թողնեն, այդպես չի կարող լինել, Եսայան, բողոքը կառավարությունից է։ Ինչ կարող եք ասել այս մասով։ Չի արդարացված։ Եթե եկել են ազգային ժողով, ուրեմն ռեալ պատգամավորներից նաև օգնություն են այս մարտիկ ակնկալում։ Ես էլ պատրաստ եմ իրենց օգնել եւ դրա համար ասում եմ գրավոր տվեք ինձ։ Հիմա ես մի 4-5 ժամ աշխատանքի տեղում եմ։ Մարգարիտ Եսայան, համարս ասեցի, տվեք, ես էլ տեսնեմ ու մեն դիմում։ Հիմա Եսայան, կարելի է ես բանալ։ Հիմա մեր ժողովրդի պահանջն է, որ այդ հարկային ոստիկանության տղաները նորից էլի մուտքերի մոտ ժողովրդին նորից հլանակստացնում։ Այսինքն հակայնություն չեք արել դրա համար է։ Ճիշտեմ, բոլորը անում ենք մուտքեր։ Մենք բոլորը կներես հազար անգամ նորից, մենք բոլոր հարգերը, մինչև ամսամյա հլա թող փորձվի, որևիցե մեկը չմուծի։ Պրոբկին մենք փորձենք դուրս։ Իսկ հակայնին դիմել եք։ Բոլորին դիմել եք։ Մենք 6 ամիս առավարության հետ մենք համերաշխություն հասարակական կազմակերպության նախագահն ենք։ Գրավոր տվել ենք, այո, մենք գրավոր տվել ենք։ Ամեն ժամ կներեք, ընդհատում եմ, հազարներ օգտվում, որտեղ ուշանում են բյուջեի գնալ։ Ուզեք գնացեք հետո։ Ասած հետեւյալն է, չէ, զրուցելով քոչի ժողովուրդ ջան, ախր հետա քիչ ժողովուրդ։ Դուք եկել եք մի հատ հաստատում չեք բերել։ Մենք մի հատ գրավոր տվել ենք։ Ինձ ես դեմ խնդրանքը սերտ։ Որ ես հասկանամ, ասենք հասարակական կազմակերպություն է։ Ինչ եք ներկայացնում, մարդիկ պահանջ ունեն։ Ես գրավոր իմանամ, դիմեմ կառավարությանը, դիմեմ հարկանին, որպես պատգամավոր իմ լիազորությունից պատրաստ եմ օգտվել եւ ձեզ օգնել։ Բայց ես ուղղի մեջ չեմ գնա կարելի դու պատրաստ եք բարեւ։ Պատրաստ եք 09-ը 1-ը։